Ողջույն բոլորին։ Այս տեսանյութը նվիրվում է Վեներային։ Նա փոխում է իր դիրքը դեկտեմբերի 5-ին, անգամ այսօր, դեկտեմբերի 4-ի երեկոյան, Հայաստանի ժամանակով կարծես թե 21:15 կամ 18 րոպե, կլինի կարիչ նշանում, կրքի նշանում և այնտեղ կմնա մինչև դեկտեմբերի 29-ը։ Ինչ է սպասվում բոլոր նշաններին այս մոտ 1 ամսվա ընթացքում։ Ինչին պատրաստվել, քանի որ Վեներան սիրո, հաճույքի, ֆինանսի մոլորակն է, և այն էլ կարիճի նշանում։ Վառ հույզեր են սպասվում, գիրք, արկածային ծանոթություններ։ Կարող է հանկարծակի սեր մտնել ձեր կյանք։ Եվ այն էլ շատ և կրքոտ, և անսպասելի, և շարունակական։ Եվ այսպիսով տեսնենք, թե կենդանակերպի նշաններին ինչ է սպասվում դեկտեմբերի 4-ի երեկոյան, ամսի 5-ից մինչև դեկտեմբերի 29-ը։ Ժամերը կլինեն մեկնաբանությունների բաժնում, ինչպես միշտ նաև էկրանին։ Կարող եք ընդամենը սեղմել վրան և նայել ձեր նշանը։ Եվ այսպիսով խոյեր, դա Վեներան փոխում է իր նշանը և կլինի ձեր 8-րդ տանը։ 8-րդ տունը դա մեր գումարները չեն, դա մեր ամուսնու, կնոջ, նաև գործընկերոջ գումարներն են։ Շատ լավ դիրքում է ձեզ համար Վեներան ֆինանսի տանը, դա միշտ եկամուտ է։ Դա կարող է լինել ամուսնու կամ կնոջ գումարները, վարկեր կամ ապահովագրության գումարներ։ Նորություն կարող եք ստանալ ժառանգության հետ կապված։ Ոմանց կարող են գումարով օգնել կամ ձեր ներդրած գումարները, որն ընդհանուր են, կկարողանանք շահույթ ստանալ։ Եթե հարկեք վճարում, վարկեք վճարում, կարող են այնտեղից որևէ նորություն լսեք, բայց դա լավ լուր կլինի ձեզ համար։ Ալիմենտներ, թոշակ, երեխայի գումար կարող եք ստանալ։ Այդ գումարները ձեր աշխատավարձը չեն, դա պետական գումարներ են, ձեր աշխատածը չեն։ Կստանաք հավելյալ նաև օգուտներ, հավելյալ գումարներ։ Փողոպետությունից որևէ գումար ստանաք, որպես երեխայի գումար կամ եթե օտար երկրում եք, նման բաներ այնտեղ շատ են տեղի ունենում, որ ստանում եք երեխայի գումար կամ գումար որպես օգնություն։ Ցուլեր, Վեներան սիրո և ներդաշնակության մոլորակը մտնում է ձեր 7-րդ տուն, հարաբերությունների տուն։ Այնտեղ, որտեղ Վեներանը միշտ լավագույնն է, միշտ հրաշալի իրադարձություններ է բերում ձեր կյանք, և էմոցիոնալ, և ֆինանսապես։ Ոմանք նոր ծանոթություններ կունենան, հիանալի շփումներ իրենց երկրորդ կեսի հետ, ներդաշնակություն կմտնի ձեր անձնական կյանք։ Ոմանք կհաշտվեն իրենց երկրորդ կեսի հետ, հարաբերությունները կլավանան, եթե որևէ խնդիրներ կային։ Բիզնես գործընկերների հետ լավ հարաբերություններ կունենաք, Վեներան ձեզ շատ լավ հաճախորդներ կբերի։ Եթե դուք ծառայություններ եք մատուցում ուրիշ մարդկանց, ապա այդ օրերին 1-2 օր այս այն կողմ ձեր հաճախորդները գոհ կլինեն և ձեր ծառայություններից և ձեր ապրանքներից։ Իրենք և ձեր մասին կխոսեն այստեղ այնտեղ և կրկին կդիմեն ձեր ծառայություններին։ 7-րդ տունը դա նաև մեր թշնամիներն են, իսկ Վեներայով դուք ամեն հարց կլուծեք ոչ թե թշնամանքով, այլ հակառակը, ավելի ընկերական։ Այդ օրերին ձեզ կուրախացնեն ձեր ընկերները իրենց հաջողություններով։ Ոմանք էլ կգնան իրենց ընկերներից որևէ մեկի առիթին, կարող է հենց այդ օրը ձեզ հրավիրեն։ Նաև կարող են հրավիրել, որպեսզի միասին ճամփորդեք։ Եթե ցանկանում եք բաժանվել, ապա հեշտությամբ միմյանց հետ լեզու կգտնեք և կպայմանավորվեք։ Եթե դուք միայնակ եք, ապա կարող եք սիրահարվել, նոր սեր կգա ձեր կյանք։ Ոմանց հարաբերությունները կանցնեն հաջորդ էտապ, հաջորդ փուլ։ Ոմանք էլ կսկսեն միմյանց հետ ապրել։ Ովքեր բիզնեսով են զբաղվում, կունենաք շատ լավ ֆինանսական գործարք, պայմանագրերի ստորագրում, որը հետագայում ձեզ մեծ եկամուտներ կբերի։ Շատ լավ հարաբերություններ կունենաք ձեր շրջապատող մարդկանց հետ, նաև իրենք ձեզ կօգնեն։ Երկվորյակներ, Վեներան անցնում է ուրիշ նշան և կլինի ձեր 6-րդ տանը, դա աշխատանքի առողջության տունն է։ Վեներան դա կոմֆորտի, գումարի, սիրո մոլորակն է։ Վեներան աշխատանքի տանը դա շատ լավ է, քանի որ նա ներդաշնակություն է մտցնում կոլեկտիվում, ձեր բիզնեսում, ձեր աշխատանքում։ Կարող եք ունենալ լավ հաճախորդներ, եթե դուք աշխատում եք հաճախորդների հետ, լավ պրոյեկտներ, որոնք թեթև և ուրախ կանեք, նաև կարող են շատ պատվերներ լինել։
Ոմանց աշխատավայրում կարող է նոր կին ընդունվել կամ տնօրենը փոխվի եւ կին լինի։ Եթե անգամ տղամարդը լինի, միևնույնն է, նա կլինի շատ փափուկ, բարի բոլորի հետ եւ կխնամի բոլորին։ Ոմանք կարող են տանը, առօրյա գործերում կամ ձեր բիզնեսում որևէ օգնական ընդունեք, որը կլինի աղջիկ, կին։ Նաև կարող եք դայակ ընդունել։ Ձեր բոլոր խնդիրները կլուծվեն շատ հեշտ, շատ արագ, առանց խնդիրների։ Կարող է ինչ-որ մեկը ձեզ օգնել կամ արագ արձագանքել ձեր խնդրին։ Եթե դուք որևէ մեկին պարտքեք, ձեզ չեն նեղացնի կամ նաև կարող են և չուզել, կամ ասեմ, որ միշտ ապիր, երբ հարմար է կարող ես տալ։ Վեցերորդը նաև մեր առողջությունն է։ Փորձեք շատ ճիճարաշայել քաղցրը։ Օգտագործեք Վեներայի այս դիրքը կոմֆորտի համար, ձեր օրգանիզմի կոմֆորտի համար, որպեսզի ձեզ թեթև եւ լավ զգաք։ Վեներան դա քաղցրն է եւ երկնակի քաղցրը դա արդեն կարող է գիրացնել, գումարած Յուպիտերը։ Անցեք բուժ զննում, գնացեք հանգստյան տուն, զբաղվեք ձեր մարմնով, քաշով կամ սկսեք մեդիտացիա անել։ Կարող եք հանդիպել այնպիսի բժշկի, ով ձեզ կլսի, կհասկանա եւ կտա ձեզ ճիշտ խորհուրդ։ Ոմանք էլ իրենց կենդանիներին կտանեն բժշկի, որպեսզի հետազոտություն անցնեն։ Խեցգետիններ, Վեներան մտնում է ձեր 5-րդ տուն։ Դա հարաբերությունների սիրո տունն է, ավելի շատ կյանքից հաճույք ստանալու տունն է։ Հենց ոնց որ Վեներայի տունն է, դրա համար առաջին հերթին պետք է սիրեք հենց ձեզ։ Եվ այդպիսով դուք կգրավեք սեր դեպի ձեր կյանք։ Քանի որ 5-րդ տունը դա ռոմանտիկայի տունն է, այն սիրային հարաբերությունների սկզբի տունն է, երբ նոր եք սիրահարվում, հատկապես եթե դուք միայնակ եք, դա ձեզ համար հիանալի շրջան է։ Եթե դուք ամուսնացած եք, ապա դա ձեզ համար կլինի ասես երկրորդ մեղրամիս, կամ կրկին ձեր զգացմունքները կարթնանա կամ նաև ինչ-որ կայծ կավելանա և կիրք, քանի որ Վեներան կարիչ նշանում է։ Նոր ծանոթություն կունենաք, ժամադրություններ, հաճախոսություններ կլսեք ձեր մասին, ձեր հանդեպ, ոմանք կստանան նաև ծաղիկներ կամ նաև նվեր։ Կամ դուք ինքներդ կնվիրեք դիմացինին, ինչպես նաև դուք ինքներդ նվեր կանեք ինքներդ ձեզ։ Ձեր հոբին, ձեր տաղանդները, ձեր գործը ձեզ կբերեն գումարներ եւ հաճույք։ Երեխաների հետ շփումը կհեշտանա։ Միգուցե նաև լսեք, որ իրենք ընկերուհի ունեն կամ պատրաստվում են ամուսնանալ, ինչպես նաև բացել սեփական բիզնես։ Կարող եք ճամփորդել կամ գնալ որևէ ստեղծագործական երեկոյի, թանգարան կամ նաև այցելեք ցուցադրության, ցուցահանդես։ Ոգեշնչված կլինեք նոր գեղեցիկ իրեր պատրաստելու համար։ Ձեր գործը, որը դուք սիրում եք, սրտաց եք անում, ձեզ մոտ կսկսվի առաջխաղացում, կբարձրանա ձեր արդյունավետությունը։ Եթե դուք դերասան եք, պարող, պարուհի, ապա ձեզ համար հիանալի ամիս է։ Առյուսներ, դա ձեր 4-րդ տունն է, Վեներան փոխում է իր նշանը, մտնում ձեր 4-րդ տուն։ 4-րդ տունը դա ամեն ինչ կապված մեր տան, ընտանիքի եւ հայրենիքի հետ։ Վեներան դա ներդաշնակություն է, կյանքի որակի լավացում։ Կարող են հաճելի հյուրեր գալ ձեր տուն, սեղանի շուրջ շատ կլինեք այս ամիս, հնարավոր է նաեւ շատ կլինեն առիթները, նաև դիմաց նամանոր է։ Նաև ծնուններ կունենաք այս ամիս բավականին շատ, որը հիանալի կանցնի։ Կստանաք լավ լուր, նորություն կապված ձեր անշարժ գույքի հետ կամ եկամուտ կստանաք անշարժ գույքից, ոմանք էլ նաև անշարժ գույք կգնեն և կտեղափոխվեք։ կվերանորոգեք նաև, չնայած որ ձմեռ է։ Տունը կձևավորեք, կթարմացնեք, կլավացնեք, կարող է նաև գնեք գեղեցիկ իրեր, գեղեցիկ բարձեր, տան համար, նկարներ, վազեր և այլն։ Նոր կահույք, ընտանիքում կիշխի ներդաշնակություն, սեր, միմյանց հանդեպ։ Կույսեր, Վեներան մտնում է ձեր 3-րդ տուն, շփման տուն, կունենաք շատ հաճելի զրույցներ, շփումներ, դա կարող է լինել նաև մեկ մարդու հետ, բայց շատ հաճելի կլինի ձեզ։ Դա կարող է լինել և ինտերնետով, և անձամբ իր հետ կարող եք շփվել։ Նաև ուսում է դա նշանակում, որը հաճույքով կգնաք, հաճույքով կսովորեք, ճամփորդություն է դա նաև, որը հաճելի կանցնի, կարող եք միասնական, ինչ-որ մեկի հետ գնալ ճամփորդության, օրինակ, երկու ընտանիքներով կամ որևէ խմբով։ Բայց դեկտեմբերի 13-ից հետո Մերկուրին է լինում ետադարձ, այնպես որ պետք է շատ ուշադիր լինեք։
Լավ նորություն կստանաք ձեր քրոջ կամ եղբոր մասին, նաև հարազատների մասին։ Կարող եք գալ հաճելի կին որպես ձեզ հարևան և իր հետ սկսեք ավելի շատ շփվել։ Եթե դուք ձեր բնակարանը համատեղ վարձվեք տալիս, կարող է լավ աղջիկ գալ և ապրել ձեզ հետ։ Նոր տեխնիկա կարող եք գնել, որը ձեզ դուր կգա, դա կարող է լինել գեղեցկության հետ կապված, ֆեն կամ մասաժի ապարատ և այլն, բայց դա գնեք ևս, մինչև 12 դեկտեմբերին, դրանից հետո արդեն Մերկուրին ետադարձ է։ Ոմանք կարող են քննություն հանձնել և արդյունքը ձեզ կգոհացնի։ Եթե ցանկանում եք ելույթ ունենալ կամ այս մեկ ամսվա ընթացքում պետք է ելույթ ունենաք, ապա այն շատ լավ կանցնի։ Ձեզ կարող են սկսել նկատել կամ կսկսեք աշխատել լրատվամիջոցներում կամ հայտնի կդառնաք նաև սոցցանցերում։ Կշարքներ։ Վեներան մտնում է ձեր երկրորդ տուն։ Դա ֆինանսի տունն է։ Դա շատ լավ դիրք է, քանի որ Վեներան խորհրդանշում է հենց գումար, կոմֆորտ, եկամուտ, նվերներ և դա հենց ձեր մոլորակն է։ Կստանաք որոշ եկամուտներ, գումարներ, ոմանք էլ նաև նվերներ։ Ֆինանսական վիճակը կբարելավի, կկայունանա։ Եթե սպասում եք որևէ գումար, ապա այն կստանաք։ Կարող եք նաև ստանալ թոշակ, ալիմենտ, երեխայի գումար, որը որ ուշանում էր։ Ոմանք վաճառքներ կունենան, հաճախորդները որևէ իրեր կպատվիրեն։ Ֆինանսական նաև գործարքներ կկնքեք։ Եթե ցանկանում եք աշխատանքի ընդունվել, ապա փորձեք դիմել, կարող են ընդունել աշխատանքի։ Ոմանք ֆինանսական օգնություն կստանան, որոշ պրոյեկտներ, որը ձեզ ֆինանսական վիճակը կարող է բարելավել, նաև ձեր տնօրինությունը կարող է ձեզ պրոյեկտներ տալ, կամ պատվիրեն ձեզ մոտ, նաև կբարձրանա ձեր ինքնագնահատականը։ Կարիչներ, դա հենց ձեր տանն է կատարվելու, առաջին տանը, նա ղեկավարում է, ձեր առաջին տունը։ Դուք ասես կփայլեք այս շրջանում, դեկտեմբերի 5-ից սկսված։ Ներդաշնակություն կզգաք, ձեր տեսքը հիանալի կլինի, մի տեսակ շարմ կավելանա ձեր տեսքին։ Ոմանք կփոխեն իրենց ստիլը, կփոխեք ձեր զգեստապահարանը կամ կփոխեք ձեր ոճը և ամբողջովին ուրիշ կերպ կսկսեք հագնվել այս մեկ ամսվա ընթացքում։ Ձեր սանրվածքը նույնպես կփոխեք, այնպես կլինի, ասես ձեր աչքերը փայլում են, կրայք են արձակում։ Վեներան ձեզ կարող է տալ սեր, սիրահարվածություն, սեր կմտնի ձեր կյանք։ Կամ որևէ հաջողակ բիզնես գործընկեր կարող է հայտնվել ձեր կյանքում։ Կունենաք այնպիսի գործընկեր, որի հետ և հաճելի կլինի աշխատելը, և եկամուտներ կստանաք։ Առաջին տունը նաև խորհրդանշում է մեր մարմինը, դուք կսկսեք զբաղվել ձեր մարմնով, որևէ փոփոխություններ կանեք, նաև կսկսեք զբաղվել սպորտով, բայց իհարկե ոչ ծանր, դա պետք է ձեզ հաճույք պատճառի։ Ըստ Վեներայի դուք դա կանեք գեղեցկության և բավարարվածության համար։ Աղեղնավորներ, Վեներան մտնում է ձեր 12-րդ տուն, Վեներան սիրո և ֆինանսի մոլորակն է, 12-րդ տունը դա գաղտնիքի, փակ տունն է, և մենք մեր մասին չենք բարձրաձայնում և հայտարարում, նաև մեր գործերի մասին չենք բարձրաձայնում։ Դա կարող է լինել թաքուն հարաբերություններ կամ դեռ չեք ցանկանում հայտարարել դրա մասին, չեք ուզում խոսել այդ մասին, նոր եք սկսել շփվել։ Ձեր հարկային պարտականությունները մի ծածկեք, մի փակեք, ավելի պարզ եղեք այս ամիս։ Կարող եք և գումար ստանալ օտար երկրից և դուք ուղարկեք գումար օտար երկիր։ Կարող է և հարազատներից և ձեր գործերից գումար ստանաք օտար երկրից գա ձեզ։ 12-րդ տունը դա նաև փակ տարածքներն են և ըստ Վեներայի կարող եք գնալ սպա կենտրոն, մասաժի կամ հանգստյան տուն, ինչ-որ վաննաներ ընդունեք, որը ձեզ հաճույք կպատճառի։ Կարող է դա նաև լինել, որ գնաք որևէ երկիր և մնաք որևէ հյուրանոցում, միայնակ, կամ հարազատներով, համենայն դեպս կտրված կլինեք փակ։ Նաև այս ընթացքում կարող եք շատ լավ երազներ տեսնել, կարող եք սկսել բարեգործություն անել կամ դուք սկսեք մասնակցել դրան այդ խմբին, որտեղ որ բարեգործություններ է կատարվում։ Այդեղ ջուններ, Վեներան մտնում է ձեր 11-րդ տուն, ընկերների, ապագայի, պլանների և արդյունքների տուն։ Վեներան այս դիրքում հիանալի է ձեզ համար, դուք կարող եք ձեր առջև նպատակ դնել, երազել և սկսեք գնալ այդ ուղությամբ, քայլ անեք դեպի ձեր նպատակը։
Ընկերները նաև կարող են ձեզ օգնել։ Կարող եք ծանոթանալ որևէ աղջիկա հետ, Վեներան դա գինը։ Կարող եք ընդգրկվել որևէ խումբ, որտեղ գեղեցկություն են ստեղծում կամ գումար են աշխատում գեղեցկությամբ։ Իրենց ձեռքի աշխատանքի շնորհիվ նաև։ Այնտեղ դուք ձեզ ավելի լավ կզգաք, ձեզ լավ կընդունեն։ Դա կարող է եւ լինել նոր աշխատանքի վայր, որտեղ ձեզ եւս լավ կընդունի կոլեկտիվը եւ շատ արագ կընկերանաք։ Ոմանք նաև կսկսեն այցելել սպորտ զալեր կամ պարային խմբի կարող եք միանալ։ Կարող եք գեղեցիկ միջոցառումներ կազմակերպել, նաև սեմինարներ։ Նաև դուք ինքներդ կարող եք գնալ այնտեղ, որտեղ որ շատ մարդիկ են հավաքված։ Դա կարող է լինել կոնֆերանս, սեմինար, վեբինար, գրքի շնորհանդես, խանութի բացում կամ որևէ համերգ, թատրոն եւ այլն։ Եվ այնտեղից հաճույք կստանաք։ 11-րդը դա նաև ինտերնետն է։ Կարող եք ծանոթանալ ինտերնետի միջոցով, որևիցե հակառակ սեռի ներկայացուցիչի հետ, կամ սկսեք աշխատել ինտերնետով եւ գեղեցիկ իրեր ցույց տաք, նաև ձեր աշխատանքները գովազդեք եւ դա ձեզ գումարներ կբերի։ Կամ կարող եք խոսել ձեր ընկերների հետ, ում վաղուց որ չեք հանդիպել եւ ինտերնետում գտնեք միմյանց։ Գումարներ կստանաք նաև ձեր նախկինում կատարած աշխատանքի դիմաց։ Այն ինչ որ դուք նախկինում արել եք, դա կարող է ձեզ բերել գումար, հեղինակություն կամ ձեր մասին որևէ լավ բան կլսեք, այսինքն ձեր աշխատանքի մասին։ Կստանաք որևէ լավ արդյունքներ ձեր կատարած աշխատանքի դիմաց։ Ջրհոսներ, Վեներան մտնում է ձեր 10-րդ տուն։ Դա կարգավիճակի, բարձրունքների առաջ խաղացման նպատակի տունն է։ Վեներան կարող է ձեզ բերել շատ լավ նորություններ աշխատանքի, կարիերայի հետ կապված։ Կարող են բարձրացնել ձեր պաշտոնը, աշխատանքի ձևը, որակը կամ որևիցե մի բան աշխատանքում ձեզ արդեն ավելի շատ առաջադրանքներ տան։ Կարող եք նաև շատ լավ պրոյեկտ ստանալ, որը ևս կբարձրացնի և ձեր հեղինակությունը և առաջ կգնաք։ Ոմանք նոր հաճախորդներ կունենան։ Հնարավոր է, որ ձեր տնորենը կին է կամ նոր տնորեն կգա, որը կլինի կին, և շատ լավ կվերաբերվի կոլեկտիվին։ Լավ հեղինակություն կունենաք այս ամիս, կարող եք նաև հայտնի դառնալ, որոն իմանան ձեր մասին բոլոր մարդիկ։ Ձեզ կգովաբանեն կամ որևէ նաև մեդալ կարող է տան։ Ոմանք էլ կարող են բոնուսներ ստանալ գումարի տեսքով կամ հավելյալ աշխատավարձ, օրինակ 13-րդ աշխատավարձը, չէ՞ որ արդեն տարվա վերջ է։ Կարգավիճակը նաև դա ամուսնական կյանքն է, կարող է ամուսնանաք, ամուսնության առաջարկ ստանաք կամ նշանադրվեք, նաև դա բաժանում է նշանակում։ Ոմանք էլ կամ հղի կլինեն կամ երեխա կունենաք, այնպես որ ձեր կարգավիճակը կփոխվի։ Ձկներ, Վեներան մտնում է ձեր 9-րդ տուն։ Վեներան գումարի սիրո մոլորակն է։ 9-րդ տունը դա ճամփորդություն է, դա մեր հորիզոնների ընդլայնումն է։ Մենք ինչ որ նոր բան ենք իմանում։ Վեներան կարող է ձեզ ծանոթացնել որևէ մեկի հետ, կարող եք սկսել սիրավեպը։ Այդ մարդը կարող է լինել մեկ այլ երկրից, ուրիշ կուլտուրայից, ուրիշ հավատքի, ուրիշ երկրի քաղաքացիություն ունենա կամ օտար երկրացի լինի։ 9-րդ տունը դա ամեն ինչ ուրիշը, որը մեզ հետաքրքիր է, մենք տեղյակ չենք դրանից։ Օտարը, հա, օտարը մեզ համար։ Կարող եք գնալ ճամփորդության, բայց ուշադիր եղեք, քանի որ Մերկուրին է ետադարձ։ Կարող է սկսել ձեզ հետաքրքրել մեկ ուրիշ կրոն։ Ձեզ կարող են հրավիրել որևիցե խնջույքի միջոցառման, որը կլինի մեկ այլ կրոնի ներկայացուցիչներով, մեկ այլ կրոնի ներկայացուցիչի առիթ կարող է լինել։ Դա կարող է լինել ամուսնություն, կնունք, մկրտություն, հա։ 9-րդ տունը դա նաև ուսումն է, գիտելիքը։ Եթե հիմա գնաք սովորելու կամ կուրսերի անցնենք կամ սովորեք օտար լեզու, դա ձեզ շատ դուր կգա և հիանալի ամեն ինչ կանցնի։ Իրավաբանական փաստաթղթերը նույնպես 9-րդ տունն է։ Ըստ Վեներայի դուք շատ հեշտությամբ կստանաք փաստաթուղթը։ Կվերցնեք որևէ փաստաթուղթ, դատական գործընթացն էլ շատ թեթև կանցնի։ Եվ հենց դատը կարող եք շահել։ Կարող են նաև ստանաք, երբ որ շահեք այդ դատը, դուք կարող եք ստանալ որոշ գումարներ։ Այսքանը սիրելիներս, թող Վեներան ձեր տուն, ձեր ընտանիք բերի միայն սեր, ներդաշնակություն, բավականին շատ ֆինանսներ, որովհետև դիմացը ամանոր է և բոլորիս միայն գումարն է հետաքրքրում, որպեսի գեղեցիկ և ճոխ սեղան պատրաստենք ամանորի համար։
Այսքանը լավ եղեք։